Մեր բանակը նախագծի շրջանակներում Ազգային գվարդիայի 10-րդ տարածքային պաշտպանության բրիգադի ներկայացուցիչներն այցելեցին Բաթումիի ֆիզիկա-մաթեմատիկական թիվ 6 հանրային դպրոց։ Զինվորականները աշակերտներին տեղեկություններ տրամադրեցին պաշտպանական ուժերի մասին և ներկայացրեցին վրացական բանակի մասին շնորհանդես։ Զինվորականները աշակերտներին ծանոթացրեցին զինվորի մասնագիտության և նոր պաշտպանական կանոնագրքին։ Աշակերտների շրջանում հատուկ հետաքրքրություն առաջացրեց կադետական զինվորական լիցեյը և տարածքային պահեստազորը։ Մեծ հետաքրքրություն կար նաև ազգային հերոսների մասին պատմությունների նկատմամբ։ Հանդիպումն անցավ հարց ու պատասխան ռեժիմով։ Մեր բանակը նպատակ ունի մասսայականացնել զինվորական ծառայությունը և բարձրացնել իրազեկվածությունը պաշտպանական ուժերի մասին։ Պաշտպանության նախարարության և Կրթության, գիտության և երիտասարդության նախարարության համատեղ նախագիծը հաջողությամբ իրականացվում է 2018 թվականից։